Հունիսի 17-ին տեղացած հորդառատ անձրևի պատճառով Տավրոս թաղամասի տնակներում բնակվողները գիշերելու տեղ չեն ունեցել։ Բնակիչները սարսափի մեջ են եղել, քանի որ անձրևաջրերը լցվել են իրենց բնակարանները։ Վնասված կահույքից մինչև խոնավացած պատեր ու անհույս վիճակում գտնվող մարդիկ։ Հագուստ, սնունդ, ամբողջ տարակները ջուրեր լցվել, տնակի տարբեր կողմերից ջուրը գետի պես հոսում է տան մեջ։ Ամբողջ ճախպը լցվել ատուն, էլ ճիճուներ, էլ ինչ ասես դուրս է գալի այս պատերի արանքներից։ Իրավիճակն այնպես է սրվել, որ նույնիսկ ԱԻՆ-ին են դիմել։ ԱԻՆ-ի աշխատակիցները օգնության են հասել բնակիչներին։ Երեկել արդեն հնարավոր չէր երեխային հանել տնից, չէի կարա, սախ ջուրեր չէի կարա դաժե հասնեմ մահճակալի մոտ։ 911 զանգեցին, ապրեն իրանք, շատ շնորհակալ եմ այդ մարդկանցից։ Եկան օգնեցին, երեխուն հանել են, տարել բարեկամիս տուն իրանց մեքենայով։ Տնակներում բնակվողների չատերն էլ նշում են, որ 30 տարուց ավել այդտեղ են բնակվում, ինչքան անձրև է գալիս այդ վիճակներ լինում, սակայն ուշադրություն դարձնող չկա, թեև բազմիցս դիմել են պետական մարմիններին։ Ջրի կեսը էս կողմով է գալիս, էսպես ինձ է լսվում, կեսը այն կողմի տնդեղից է լսվում։ Էնա տեսնում եք, որ անձրևն եկավ այն կողմը փակել են քարերով, բան հնարավորություն չեղավ, ջուր արդեն լսվեց, տուն էր թափում, տղաս ու թոռս ջրերը դուրս էր լցրել, բանը եկան, 911-ը օգնեց մեզ, ես ջրերը դուրս ենք լցրել, ինձ դուրս են տարել, չորտեղ կանգնացրել, ես վիրահատված եմ, երիկամով եմ, տեսնում եք, ես բարձրացրել եմ, որ ինչ ամանեի կեսը բարձրացրել եմ վերև, ես պալասները լրիվ հավաքել եմ, ընդեղից լվացքի մեքենան բանը դուրս եմ բերել, որ ջրի տակ չմնա։ Անձրևաջուրը ոչ միայն տնակներն են վնասել, այլև ճանապարհն ու տանը պահվող թռչուններին։ Ճանապարհը քշեց տարավ, այստեղ կես եկա անդուն գցեց, այնտեղ մեր թափել է մեր կուկնայի մեջ, հազիվ երեխուն ինվալիդն է, ստացել ենք սեղանի վրա, որ ինչա ոտերը չթրթվի, ու ճար չկար այդտեղ ոնց որ, նստել ենք լաց ենք լինում, թե վերջ ինչ պետք է լինի։ Նոր է յարը, խեղ տվել են, հնդուշկետ էր ես, գորն ասեն, ես էլ այս իրեքը, ես մնացել են, ես նետուն ենք տարել, ես վերևին եմ այս ես փոյայել ես, տրտակել ենք։ ԱԻՆ-ից տեղեկացնում են, որ վիճակն իսկապես ծանր էր, նույնիսկ բնակիչները չեն կարողացել տնից դուրս գալ։ Ուկրշին տնակային ավանում անձրևաջրերը լցվում են տնակներ, անմիջապես արձագանքել ենք, մեր կողմից մեկնել են թվով 3 մարտական հաշվարկ և Լոռու մարզային փրկարարական վարչության օպերատիվ խումբը։ Ըստ ստեղծված իրավիճակի տեղազնության արդյունքում պարզվել է, որ սելավատարները խցանվել են և անձրևաջրերը լցվել են տներ 7 տուն թվով, ուրեմն տնակներից դուրս են բերվել, տարահանվել են թվով 4 մարդ, որոնցից մեկը հաշման տան, տարահանվել են անվտանգ վայր, այնուհետև քաղաքապետարանի տեխնիկայի միջոցով ավազե պարկերի օգնության պատնեշներ են ստեղծվել և անձրևաջրերի հոսքը կասեցվել է։ Եվ տնակներից դույլերով ջուրը դուրս է բերվել մոտավորապես 4-5 տոննա։ Տարիներն անցնում են և ամեն տարվահետ տնակներում ապրողների կյանքը չի փոխվում ու գիշեր ցերեկ աղոթում են, որ գոնե երկինքը բարեխիղճ լինի։ Իզաբելա Ցախկլորյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։